հիվանդանում կանգ առան սովորությունների, բնավորությունների կերպման վրա, բարձ։ Եթե ուշադրություն են դարձնում, 5 կետ ունենք։ Ով կասի, այս կետերից որը կարող ազդի սովորությունների ու բնավորությունների կերպման վրա։ Օրինակ սոցիալական։ Բոլորն են կասեն։ Այո, ռիան պիտի ասեն։ Բոլոր 5 կետերն է երեխեքյան դու դրսում է։ Զուրենք ձեզ կպահեն։ Բոլոր 5 կետերն է մարդու սովորությունների ու բնավորությունների վրա կասեն։ Եվ սա մենք երբ ենք քննարկում, երբ թվարկենք հոր ու մոր կոչումները, որոնք են։ Համանակարանային օգնական։ Ահա։ Սիրել կնոջը։ Ահա։ Թիկուն քնել։ Ում։ Կնոջն է։ Կինը տղամարդուն։ Կինը տղամարդուն։ Հայրը հերոս պետք է։ Առաջնորդ։ Հայրը օրինակ պատիվներ հետևնիշ։ Հայրը հերոս։ Հեղինակություն։ Եկեք սրանք առանձնացնենք, որովհետև հիմա մենք պիտի քննենք, որ հայրը հեղինակությունն է, հետո որ այդ հերոսը ինչքանով է կարևոր այս հեղինակության մեջ։ Երեխաները մոտավորապես ո՞ր տարիքից են կարողանում հիշողություն ձևավորել։ 3-4 տարեկան։ Չէ, ես չէի ասի դեռ 3 տարեկանն էլ կարող է։ Բայց 4 տարեկանը ոնց որ արդեն հիշողություն ունի, ինքը քննարկում է, ինչ եղավ, ոնց եղավ, անցյալից է պատմում։ Ուրեմն մենք 4 տարեկանից լուրջ պիտի զբաղվենք երեխայի դաստիարակությամբ, այլապես ուշացած կլինենք։ Դրա համար ասում է կաթոլիկ եկեղեցին մի ասացված ունի, ասում է՝ տվեք մինչև 5 տարեկան երեխային, և ես ձեզ ցմահ կտամ կաթոլիկ հավատացի։ Շատ կարևոր է։ Երբեմն մեզ թվում է, և մեր հայկական մտածողության մեջ կա, 4-5 տարեկան կամ դեռ մենք հրել 14-15 տարեկանին ենք ասում, ախր դրանից ինչ եք ուզում, էս չի, էն չի, բայց մենք 4 տարեկանից լուրջ պիտի զբաղվենք երեխայով։ Եվ հայրը հեղինակություն է երեխայի համար, մայրը հեղինակություն է, իսկ տղաների այո։ Եթե այդ փոքր տարիքում մենք խոսենք երեխաների հետ, աղջիկները ուզում են ճիշտ իրենց հոր նման մի փեսացում, տղաները ուզում են ճիշտ իրենց մոր նման մի հարսնացում, ինչու՞, որովհետև իրենց ծնողները իրենց աչքին գեր հզոր են, գեր մարդ, որ այսպես չեր ունի տերմինը տարածված է, գեր մարդն է իրենց կյանքին։ Եվ բա ոնց կլինի, որ շատ հաճախ հայրը մի կարծիքի է, մայրը մի ուրիշ կարծիքի, հայրը դիտողություն անում երեխային, մայրն է հասնում պաշտպանության, կամ մայրն է դիտողություն արել, հայրն է հասնում պաշտպանության։ Ինչ եք կարծում, այստեղից ի՞նչ դուրս կգա։ Լավ բան դուրս չի գա, ինչու՞։ Դե երեխան տեսա, որ ծնողները իր հետ մի կարծիքի չեն կարող հավաքի շուրջը, բայց ինքը իրան բացարձակ բաներ են ասում, ասում է՝ «Եսի վատ է», այն ինքն ասում է՝ «Լավ է»։ Կամ էլո՞, ահա, Կարապի խեցգետնի պատմությունը կլինի։ Կարապի խեցգետնի պատմությունը կլինի։ Ուրիշ Քաուստանի բան առաջանում է երեխայի մեջ, ինքը չի կարող կողմնալ։ Չի կարող։ Այո, բայց բացարձակ չի դեր։ Այստեղ ամենակարևորը, երբեմն մենք այս երեխաներին, եւ երբեմն ոչ իրենց մտավոր կարողությունն ենք հաշվի առնում, ոչ ֆիզիկական, ոչ մի բան, բայց երբեմն է պիտի ասենք, որ մեր արարքներով ոնց որ մենք ասենք, դե ես արել եմ, դու մի արա, դու կողնորոշվի։
Եթե չափահաս ծնողները չեն կողնորոշվում, որ ճիշտ գործողությամբ հանդես գան, անչափահաս երեխան կկողնորոշվի, որ ինքը լավ վարկագիծ ընտրի։ Դրա համար էլ ներկա, օրինակ, մենք եթե մեր տարիքի մարդկանց ուշադրություն դարձնենք, ասում ենք, հիմիկվա ոչ երեխաները, ոչ պատանիները, ոչ երիտասարդները, չգիտես ինչի նմանում, ոչ լսել գիտեն, ոչ հասկանալ գիտեն, ոչ խոսքը հաշվի առնել գիտեն, ու գիտեք ինչն է ամենասոսկալի, մենք Աստծո առջև մեր վճիռն ենք կարդում, համաձայն ենք, չէ որ վերջապես սերնդներով է անցել այդ բանը, չէ որ մեր ընտանիքներից են դուրս եկել, չէ որ դրանք մեր երեխաներն են, մեր հորներն են, մեր ծորներն են, ով պատասխան պիտի տա այդ սխալի համար։ Եվ արդյոք երբեմն մենք չարաչարչ ենք պատասխանի այդ սխալների համար։ Դրա համար մենք քրիստոնյաներով պիտի շատ կարևոր մի սկզբունք հաշվի առնենք, որը լինի մեր սկզբունքը։ Մենք սկզբունքը պիտի լինի, որ մենք հավիտենական հաշվարկով մոտենանք անձնավորությանը, հենց մեր երեխային, մեր երեխային մենք տալիս ենք բարենցես, այն բաները, որոնք մի այն ես կյանքի համար են իրենց պետք, թե մենք մեր երեխաներին տալու ենք, փոխանցելու ենք բոլոր այն բաները, որոնք հավիտենական հաշվի մեջ մտնեն։ Բայց նաև մենք գիտենք, որ երբ մտնում ենք հավիտենական հաշվի մեջ, մի կենտրոնացիկ բան կա, դատաստան, իսկ դատաստանից հետո ճամփաների զատորոշում։ Հիշում եք մենք Մատթեոսի 24 գլուխը, որ կարդացինք, ինչ էր նշված, ասում է, այն օրը իր ձախ կողմում կանգնողներին պիտի ասի, դուրս եկեք դրսի խավարը, դուք էստեղ տեղ չունեք։ Եվ մենք, որ այս սկզբունքը ունենանք, իմանանք, թե ինչի համար ենք դաստիարակում մեր զավակներին, կդաստիարակենք ամենալավ ձևով։ Բայց մինչև որ սկզբունք ունենանք, մեզ պետք է գիտենք, ինչի շուրջը մեր սկզբունքը, կամ ինչին իման վրա հիմնավորենք մեր սկզբունքը, չէ՞։ Եթե մենք չիմանայինք հավիտենականության և թագավորական մասը, և դժոխային մասը, և չիմանանք, որ դատաստան պիտի լինի և զատորոշում, մենք չենք կարող մեր հավիտենական սկզբունքը հիմնավորել, թե ինչու միայն մեր երեխաներին տանք դրականը, ճիշտ է թե չէ։ Եվ պիտի խոստովանենք, որ մեր մեջ, ես ընդունում եմ, որ մեր նախնիները ճիշտ այս գիտելիքով, սկզբունքով, հաստատակամությամբ, հմտություններով եկել են այս բնավորությունների ու սովորությունների կերպմանը, որովհետև հազարամյակներ, հարյուրամյակներ ասեմ, մենք շրջապատված ենք եղել այլ կրոնի ազգերում, և երբեք մեր բարոյական արժեքները թվարկենք այս հինգ բաները, ոչ մեր տաղանդը, ոչ մեր բնածին ունակությունները, ոչ ֆիզիկականը, ոչ հոգևորը, ոչ սոցիալականը, չենք ուզել մղել այդ կրոններին, մենակ թե այս կարճ կյանքում ունենանք մեր առավելությունները, որովհետև կրկնում եմ, մենք ունեցել ենք սկզբունք, ուր պիտի անցկացնեմ իմ հավիտենականությունը, որտեղ իմ երեխան պիտի անցկացնի իր հավիտենականությունը։ Եվ ուզում եմ բոլորս միասին քննարկենք, եթե մենք մեր սկզբունքը փոխենք այլ կրոնների սկզբունքներով, հավիտենականության մեջ, փոփոխության դեպքում,
Կասեք, ինչ կորուստներ եւ ինչ առավելություններ կունենան։ Նաեւ փոքրինչ տեսակ չէ։ Օրինակ, մենք շրջապատված ենք եղել Կրակապաշտ ժողովրդով, Իսլամ կրոնի ժողովրդով, շփվել ենք բուդայականների հետ, հա՞, Հնդկաստանի հետ հայերը լավ առևտրական կապերի մեջ են եղել, շփվել ենք չինացիների հետ, որոնք ինչ են եղել, Կրապաշտներ են եղել, կուրքեր են սարքել ու պաշտել, անգամ հանել են փողոցներով, պտտ է, այդ իրանց շինած, հորինած կուրքերի շալակացման են եկել, որ իբր թե պաշտամունք են մատուցում, չէ՞։ Եթե մենք քրիստոնեական մեր սկզբունքը, որ ես ապրեմ հավիտյան և ապրեմ արքայության մեջ, փոխեի որևէ մի բանով, ի՞նչ շահ կունենայ կամ ի՞նչ վնաս կունենայ։ Իհարկե։ Եթե մեզանից շատ են ավել, ճիշտ, այդ այլ կրոնների մասին ինքան լավ չգիտենք այդ դաշտ, ինչքան կոմունիստական, ասենք աթեիստական, դա աթեիզմ է դրվում։ Այո։ Նո, աթեիստական կրոնը հնդեր ճիշտ ասեց, որ մեր ժամանակ փորձեցի չստացվեց, բայց այս փորձեցի չստացվեցի մեջ, եթե մենք դնում ենք, որ մենք երեխում ենք դասիրակն ունի, որ շեշտվեց 4-5 տարեկանից երեխան գնում լսում ամպապատես։ Նրանք շատ լավ գիտեին, երբ ինձ թվում այս 5 ուղղությունները։ Եվ այդ 5 ուղղություններով այլ երեխեքին դասիրակում էին, հենց 3-4 տարեկանից սովորեցնում էին ամպապատեսում լենին պապին։ Կպարտադիր պդիման էի, վսկապը բանալից պդի ասեր, վսկապը ինչից ակազնված, մանգու, ռվացիական, չգիտեմ իրեն գիտեն, ինձ տանման մնացած բոլոր կրոնների մեջ էլ իրեն գիտեն, պարզապես ուղղվածությունը կտանի դեպի կործանքը, ինչպես ասենք աթեիստական մանկապարտեզներից սկսած մինչև այնտեղ բաներ կար երեխեքի մանկապարտեզից հետո, ոնց է կոչվում, հոկտեմբերիկ նշանները էին տալիս, սիրուն էին դիտախով, հետո պիոներ, հետո կոմունիստական, հետո կոմունիստական, այդ ստադիաներն անցնում են ու վերջում են փոսը։ Այս 5 ստադիաները այդ մարդիկ ուղում էին այդ նույն իրենց ուղղությամբ, այն նրանք շատ լավ գիտեին, նրանք բոլորն էլ ասին բոլորը, չէ, բայց ունեին իրանց հիմնական ուղեղները, որ հենց մշակել էին, իրանց սեփական փիլիսոփայությունն էին։ Ինչ տվում է, որ մնացած բոլոր կրոններով էլ, եթե որտեղով է շարժվեն, աթեիստական վաղճանում։ Ոչ թե ես իմ կարծիքն եմ ասում, համաշխարհային կարծիքա, որևէ կրոն չի կարողանում գոնե իր մեջ բավարարել քրիստոնեական արժեքներին համարժեք, դա լինի աստվածասիրությունը, դա լինի մարդասիրությունը և ցանկացածը, համարժեքը չունի քրիստոնեությունը։ Եվ մենք փոփոխության դեպքում, մեր սկզբունքի փոփոխության դեպքում, միայն կորուստով դուրս կգանք և ոչ թե շապով, օրինակ։ Մի անգամ մեկի պատմությունը կարդացել, գնացել Ֆրանսիայի համալսարաններից մեկում դասախոսելա, որպես քրիստոնյա, ու ասելա, որ մարդու կյանքում ինչքան կարևոր է, որ մարդը Քրիստոսին ընդունի որպես Տեր ու Փրկիչ, ուսանողներից մեկը ազգության հնդիկ ձեռք է բարձրացրել, ասելա, պարոն, ես խնդրում եմ ձեր այդ փուչ քրիստոնեությունը, այսպես մեծ լսարանների առջև միակը չներկայացնել։ Այս դասախոսը ուսանողից ընդամենը մի բան է խնդրել, ասելա, հնարավոր է, որ մենք թեկուս հետո լրիվ առանցին այս լսարանից հանդիպենք, ասելա, իհարկե։ Հետո հանդիպում են, ու այս դասախոսը ուսանողին այսպիսի մի առաջարկ անում։ Ասում է, օրինակ, քրիստոնեությունից առավել ի՞նչ կրոնք առաջարկեիր, որ ես ընդունեի։ Ենթադրենք, ես սխալ եմ, ես ուզում եմ իմ սխալը ուղղեմ, քանի ժամանակ ունեմ։ Այս աշակերտը լինելով
Բուդդա ասում է, որ բուդդայականություն։ Ասում է կներին երիտասարդ։ Բայց ես բուդդայի մասին մի պատմություն եմ կարդացել, որ կյանքի վերջում ասել է. Ափսոս չէր ես իմ կյանքը, որ ես փուչ բաների վրա ծախսեցի։ Ես գնամ մի մարդ, որ ինքը իր կյանքի համար արդյունք չի ստացել, նրան հետևել։ Այդ մարդը բուդդայական հնդիկ, ասում է, չի կարող պատահել։ Լավ, ասում է, դու կբերես քո գրականությունը, որ կփաստի ես եմ սխալ, ես էլ կբերեմ իմ ունեցած գրականությունը, որտեղ երկուսս միասին կթերցենք բուդդայի հայտարարությունը։ Հանդիպում են, այս դասախոսը տանում է բուդդայի այդ կենսագրական գիրքը, որտեղ այդ հայտարարությունն է գրված, այս երիտասարդը բան չի գտնում, տանի, որ ապացուցի, այդպես բան չի եղել, այս երիտասարդը երեք օր ժամանակ է խնդրում, երեք օրից հետո մոտենալով ասում է, կուզեք լսարանը հավաքենք, ես պատրաստ եմ իմ ներողությունը լսարանի առջև հնչեցնելու, բայց ձեր քրիստոնեությունը ճիշտ, որովհետև քրիստոնեությունը ինչ սկզբունքով սկսում է, մինչև պահճանը նույն պնման մեջ է։ Եվ բոլոր կրոնների առաջնորդները որտեղ են։ Գերեզմանոց, Հիսուսը որտեղ է։ Երկնքում։ Եվ անգամ գերեզմանոցում փնտրողները ինչ լսեցին, ինչու եք ողջերին մեռելների մեջ մանգուես։ Եվ այդ մահվանը հաղթող, մեղքին հաղթող, իր բոլոր սկզբունքները թվարկող ու պաշտպանող Քրիստոսը այսօր նույն կենթանի Աստվածն է։ Եվ եթե մենք այս կենթանությունից մեր զավակներին մղենք դեպի մեռելայինը, մեռելները որտեղ են, գերեզմանոցում, հետո հարություն պիտի առնել, չէ՞։ Եվ հիշում եք, Հիսուսը մի անգամ այսպիսի մի արտահայտություն թույլտվեց. Աստված մեռելների Աստվածը չի, Աստված կենդանիների Աստվածն է, Աստված Աբրահամի, Իսահակի ու Հակոբի Աստվածն է։ Ինչու չի ասում Եսավի, Եսավը մեռավ առանց իր հարցերը լուծելու, առանց դաստիարակության կանոնների ենթարկվելու։ Եվ մենք տեսնում ենք, որ երբ մենք ունենք սկզբունք, աներկբավ, անդրդվելի ենք մեր սկզբունքի մեջ, եւ հիմնարար սկզբունք ունենք, անպայման մեր ձգտումները կլինեն, որ մեր զավակների մեջ լավագույն սովորությունները ու բնավորությունները կերտվեն։ Համաձայն եք, թե չէ։ Ինչու՞։ Որովհետև բնավորությունը այնտեղն է, որ մենք գործնականում ապացուցում ենք, որ ինչ սովորություններ ունենք, որդի գրած, հա՞։ Անգամ մեր սովորությունների գործադիր մասն են բնավորությունները։ Եվ հեչ եղել է, որ ասում եք, մտածել եք կամ ասել եք, մինչև կմտածեի արեցի, որովհետև դա իմ սովորությունն է կամ դա իմ բնավորությունն է, որովհետև այս բնավորությունները ու սովորություններն են, որ մեզ մղելու են, որտեղից հետ կանգնենք, որ ճանապարհներից հետ քաշվենք, ով ճանապարհներով գնանք, որ գործերը անենք, որոնք չանենք, ինչ խորհուրդների մասին մտածենք և ինչ խորհուրդների սպառ չունենանք։ Քրիստոնեությունը միայն արեք չի, քրիստոնեությունը իր մեջ պարունակում է նաև մի արեքը։ Օրինակ, եթե ես մի սերիալ միշտ նայեմ, անկախ ինձանից իմ աչքերը
իմ հիշողության մեջ, որ տեսել են, պտտելու են այդ տեսարանները, ինչ որ տեսել են։ Գուցե այդ տեսարանները շատ անբարո տեսարաններ են, հա՞։ Գուցե այդ տեսարանները շատ խրատական են, երկուսն էլ կա։ Դրա համար գիտելիքը որտեղից է մտնում մեր մեջ։ Այո, այո, և մյուսն էլ, որ մեր բերանից էլ արտահայտվում է, չէ՞, ուրեմն 4 տարեկան երեխային ինչ պետք է, որ նա իմանա ինչ անի, ինչ չանի, պետք է, կարող եք օրինակներ բերել, որ այո, 4 տարեկանին էլ է պետք, որ իմանա ինչը պիտի խոսի, ինչը չպիտի խոսի, ինչը պիտի անի ու ինչը պիտի չանի, ինչին ուշադրություն պիտի դարձնի և ինչին ուշադրություն չդարձնի։ Օրինակ ես մի հատ բան ասեմ, ես դեռ երեխեքը ինչ անեմ, երեխամիտ է։ Օրինակ մեր երեխեքը, որ գնացել են ուրիշի տուն, նրանց դարակները չեն բացել, բայց երեխեքը, որ գալիս են, ափրցփը ինչ ասես անում են, շատ են սպայլին, տգիր երեխեքը, հաղթի տանը, ես չգիտեմ, դա ազատամտությունը, հրավորության գիծատառնա, ինչ է, այստեղ անալից էլ չեմ արել, բայց սրտիս մեջ, նույնիսկ ուրիշի տունը, որ ես ուրիշի տանն եմ եղել, ուրիշ մի երեխա է կի արել, անից վատ եմ ազգացել, չգիտեմ, ցավոք գեշ բանալները, ես չեմ հավատում դրա վերջը լավ կլինի, սրտիս մեջ ինձ բացասական բան։ Ուրիշ, ես կասեմ, որ երեխեքին հիմա դասիրակ մի հատ մեթոդկա, չգիտեմ, ճապոնականը, գերմանականը, ինչ ազգականը, երեխեքին ասում ենք, չի կարելի, պետք չասես, եղբայր, եթե չի կարելի, չես մետ երեխը, մի չի մանա, որ չի կարելի, եթե իրեն ամեն ինչ կարելի, ապա որը չի կարելի, ինքը չգիտի, ինչ իրեն չի կարելի, թող դու ես ձեր երեխան, դա ձեր ազատամտությունն է, ինչ որ կեղծ, կամ նման բաներ կան, սոցիալական հարցումներով, ինչ որ հետազոտել են, հետազոտել, այդ գիտությունը, այդ կեղծ գիտությունները, որ հիմա տարածվել ամեն տեղ սոցիալական հարցումը ինչ որ տոկոսներ են գտնում բամա, եթե պարտադրում են, մտնում են մեր ընտանիքը, այդ կեղծ գիտությունները մեզ պարտադրում, որ մենք ենթարկվենք այդ չորենքներին։ Հիմա կամ նման բաներ և մենք չենք բերում, ասենք, այդ օրենքները հոգևոր դաշտ, տեսնենք արդյոք այդ հոգևոր դաշտում, դա ինչքանով է ճիշտ, ինչքանով է օրենք, ոչ էլ անօրենի օրենքներն են, ինչ են բերում են մեր դաշտը, ինչ կամ միջապես օգտագործում են։ Այո։ Ես մի փոքր օրինակ եմ ուզում բերեմ, մի քիչ հաղորդում եմ ասում, որ Ամերիկայի գիտնականները ապացուցել են, հոգևոր սոցիալական հարցումներ են բանալել, որ եթե տղամարդը ամուսին, ասենք, աշխատանքային վայրի հետ կապված, իրարից հեռու են քանի կիլոմետր, նրանց չէ, նրանց բաժանման հավանականությունը հենց էլ կամ տոկոս է, ես հաշվեցի մեր բաժանման տոկոսը կազմա 42%։ Հիմա ենը պատկաստում, վերջես մեր արտադրամաս ավելի մոտ տեղ են բերում, կարնակ 22%։ Սոցիալական բաները, բերում են նցունում արդուղերը, հերիք, որ մարդը ընդունեց էք, չորենք ընդունեց, Խաչիկը լավ օրինակ բերեց, ահա թե ինչով ա կարևոր, թե մեր ուղեղը ինչ գիտելիքով է զգացնում, և այդ գիտելիքը ինչ հեռանկար ունի։ Օրինակ, այս օրենքները, քրիստոնեական օրենքը, որին երեխան հավիտյան Աստու արքայության մեջ ապրի, ու մարդիկ անել չանելու օրենքներ են դրել, իսկ այդ մնացածը իրենք չեն կարող ասել, հետո, իրենց հետոն կանգ առնա, ոնց որ այսօր շատ ֆիլմեր, մարդիկ վերցնում են հերոսներին ու ուզում են նմանվել։ Բայց, երբ հարց ես տալիս, վերջ է երիտասարդը, որ ծերացավ, ինչ է, հավ ասում ա ֆիլմում, դա չկար։ Հա, բայց դու ուզում ես ճիշտ լինես նույնը, բայց դու չես կարող ֆիլմ դառնաս ու մնաս չծերանաս, բա հետո որ ծերացար, բա երեխա, բա քո սերունդը, հա՞,
Բաներ կա, որ մենք պատասխանը պիտի ունենանք, որ մեր սկզբունքը որոշակի դարձնենք։ Մենք կարողա հավատալիք ունենանք։ Բայց քանի մեր հավատալիքը չի դարձել մեր սկզբունքը, մենք շատ մեծ պակասություններով առաջ կգնանք։ Օրինակ, ես հավատում եմ Հիսուս Քրիստոսին։ Ու սկզբունք չունեմ, որ ամեն ջանքս, երանգս դրած եւ իմ զավակների զավակների եւ ընդհանրապես սերընթին թողնեմ մի այնպիսի ժառանգություն, որ իրեն հասցնի Քրիստոսի հավիտենական թակավորությանը, հա՞։ Ես չեմ կարող այդ սկզբունքի համար մաքարել, չեմ կարող այդ սկզբունքի համար քրտինք թափել, եւ չեմ կարող այդ սկզբունքի համար այնպես աշխատել, որ համ իմ մեջ լինի։ Միշտ հիշենք, մեր զավակները երբեք մեր ենթարկվելու չեն ենթարկվելու, որը չեն տեսնի մեր կյանքում։ Մենք ավելի մեծ կործանիչ բաների ենք հասցնում։ Օրինակ, այս վերջերում հաճախ լսում եմ, որ մարդիկ ասում են՝ սովետական միությունը լավ կառույց էր, չպիտի փայցնեին, տեսեք վնասները ինչ շատ են։ Ինչո՞վ էր լավ կառույց։ Մենակ մի բանով իրենք անսե ամիս ռոճիկ էին ստանում և ֆինանսական խնդիրների առջև քիչ էին կանգնում, բայց այդ կառույցը, որ մեզ ինչքան անտեղի մարդիկ դարձրեց, հաշվի չեն կարող, հա՞։ Օրինակ, այսօր մի քանի օր առաջ մի գրասենյակում էինք, գրասենյակի աշխատողները հատկապես տարեց կանանց ու տղամարդկանց հանդեպ շատ չոր, կոպիտ, անվայել վերաբերմունք էին դրսևորում, դուրս եկանք, այս հետիս երիտասարդը ասեց, անդուրա չէ մեր գրասենյակների վեր ու վիրը, ասեցի, այո, իհարկե, հատկապես մեծահասակների հանդեպ չունենք նուր վերաբերմունք, ասես, դե ու մենք իսլամ չենք, որը դες նուրբ վերաբերվենք, այո, եւ մարդը գտնում է, իսլամը ավելի լավ արժեքներ ունի ու իր հետևորդներին դաստիարակել է, որ նրանք լինեն մեծին հարգող, բայց մեր քրիստոնեության մեջ դա չկա։ Տղա ջան, ասի, որքանով եք ծանոթ քրիստոնեությանը։ Ասես, ծանոթ չեմ։ Ասում եմ, տեսնում ես, դու հիմա քեզ որ կրոնից ես համարում, քրիստոնյա։ Ասի, դու ծանոթ չլինելով քո հավատալիքին, չիմանալով քո հավատալիքի արժեքները, դու մի կրոնից ես խոսում, որ եթե իսլամը մի օր քո անձնական, ֆիզիկական մարմնից վրա գործադրի, նոր կիմանայր, թե ինչ լավ կրոնա այդ իսլամը, չհագերտավոր լավ։ Ու տեսեք, իրեն քրիստոնյա համարողը մտածում է ծերերի հարգանքի հանդեպ Սուրբ Գիրքը մեզ ոչինչ չի սովորեցնում, բայց եթե մենք բացենք Սուրբ Գիրքը, քանի տեղ, և առակած ամբողջ գիրքն է մեզ ուսուցանում, որ ծերի նկատմամբ հարգանքով լինենք, իսկ Պողոս առաքյալը քրիստոնեական հավատարիքների սկզբունքով անգամ չի ասում, որ հարգանքով եղեք, հնազանդ եղեք, մեծերին հնազանդ եղեք։ Եվ եթե մենք այս բաներին ուշադրություն չենք դարձնում, կամ ծնողները համակարծիք չեն լինում, երեխաների մեջ չի զարգանում համապատասխանը։ Օրինակ, տեսեք, մենք գրել ենք տաղան, ու բնածին ունակություն, ի՞նչ եք հասկանում, տաղան ինչ է, բնածին ունակությունը ինչ է։ Այստեղ մի նուր զատորոշում պիտի մտցնենք, որ մենք դեռ անցյալ դասերից ենք սովորել, բնածին ունակությունը նա է, որ Աստված ինչ տվել է, հիշում եք ուղեղի տարողությունը,
ինչ չափով որ ինձ տվել է, որ պիտի աշխատեմ ուղեղը, այդ չափը մինչև կյանքիս վերջ մնում է ամփոփող։ Նույն չափով ես կարողա լինեմ շատ ունակ, կարողա լինեմ միջին ունակության եւ կարողա լինեմ ցածր ունակության ազնվորություն։ Բայց տաղանդը բավոր մեկն է։ Ինչո՞ս կարանք մեր մեջ։ Այո, մենք սովորեցինք, չէ՞, որ մարդու մեջ կա նաև մի ուրիշ կողմ, պարկի նմանեցրեցինք, որ ուղեղի պարկը մենք կարող ենք դրական հատկանիշներով կամ բացասական հատկանիշներով լցնել, այսպես ասած, մենք կարող ենք այդ տաղանդերի մեջ մեր սովորությունների ու բնավորությունների ուղղվածությունը, դրսևորումը կամ բացասական կամ դրական լցնել մեր մեջ։ Օրինակ, մեկը կարող է շատ մեծ ունակություններով օշտված լինի, բայց մարդկանց հետ վերաբերմունք չունենա։ Հնարավոր է։ Մեկը կարող է շատ ցածր ունակության տեր լինի, բայց շատ ընկերական, բոլորի հետ հարաբերվող, բոլորի հետ մտերմացող, մարդկանց հոգսը կիսող, հա՞, մարդկանց մեծարող։ Օրինակ, երբ տաղանդավոր մարդ չի մի մարդ, որ կարողանա բոլորի հետ լեզու գտնել, չի անկեղծ խոսեմ, եւ որի կարիքը այսօր ամեն մեկս ունենք եւ մեր հասարակությունը դրա կարիքը շատ ունի, ինչի համար մենք չենք կարողանում իրար հետ լեզու գտնել։ Եվ ինչի չենք կարողանում, որովհետեւ մենք չենք կարողանում իրար հետ խոսել։ Հիշում եք, անցյալ դասին էլ մենք այստեղ կանգ առանք, որ եթե մենք չզրուցենք, կիմանանք ինչ անենք։ Եվ այսօր, որ երեխաներին ասում ենք, չեն լսում, 4 տարեկանից մենք իրենց հետ չենք զրուցել, որ իրենք իմանան զրուցը ինչ է։ Ու կրկին հիշեցնում են։ Այսօր մեր ցավը գիտեք ինչ է, որպես այս տարիքին արդեն ծնող կոչումը ձեռք բերած մարդիկ, մենք պիտի մեր երեխաների հետ սովորենք։ Ցավալի է, բայց փաստ։ Որ ինչու մենք պիտի ունենանք հավատալիք, ինչու պիտի մեր հավատալիքի սկզբունքը ճիշտ դնենք, եւ ինչու ունակություններ պիտի ձեռք բերենք, որպեսզի կարողանանք մեր սովորություններն ու բնավորությունները կարգավորել այնպես, որ հավիտենական հաշվարկով ապրենք։ Անգամ մի դառը ճշմարտություն պիտի խոսեմ, մեր շատ քրիստոնյաների մեջ մարդիկ կան, ասում են, «Էս կարճ կյանքն է, ապրեմ, աշխատեմ, չգիտեմ ես անեմ»։ Դու հավիտենականություն ես կան կարճացրել ես։ Եթե ես քրիստոնյա եմ ու գալիս եմ, կանգ եմ առնում, որ ես կարճ կյանքն է, ինչ հասցնեմ անեմ, ինձնից քրիստոնեության վկայություն լսողը հավիտենականությանը կհավատա։ Չի հավատա։ Հաճախ մենք մեզ հարցեր ենք տալիս, ինչու ենք ձախողվում։ Ձախողվում ենք, որովհետև մեր մտածողությունն է ձախողված։ Ձախողվում ենք, որովհետև մեր հավատալիքն ենք ձախողել։ Ձախողված է, որովհետև մենք սկզբունքներ չենք կերտել մեզ համար։ Ձախողված է, որ մենք հեռանկար չունենք, որ ոնց հասնեմ այս սկզբունքին։ Երբեմն կարող է իմ հեռանկարը շատ կարճ տվան ուրիշների աչքին, չէ՞։ Օրինա, Պողոսը կանգնում, ասում է, գլխատեք, ես քրիստոնեությունը չեմ մերժում։ Օգնայ, դի ասիր այդ Պողոս ջան, ես 60 տարվա համար իր ընդամենը ապրում։ Բայց Պողոսը գիտի, որ գլխատվելով
իր վաղչյանը չի ինքը հավիտենական աշխարհով վաստակել, հավիտենական թակավորությունը վայելելու աշխարհով ապրել ու գնում է հավիտենականություն։ Համաձայն եք։ Օրինակ մեր երեխաների տաղանդները, այսպես ասեմ, հոգևոր կարողությունները ասեմ, եկեք էսի սրանով խոսենք, հա, հոգևոր շնորներ, պարգևներ, հա, այդպես գրեմ, էսի ուրիշ բանը, հա, մենք տեսնենք ինչ անենք, որ լավ լինի, և արդյոք մեր վրա ազդում են, և այս մեր բնածին ունակությունը, եթե շատ լինի, մեզ հաստատ այդքան օգտակար կլինի, որ տանի երկինք։ Այո, կարող է ուրիշ տեղ տանի։ Եթե ճիշտ չօգտակար։ Այո, որովհետև անհնար է միայն ուղեղը բավարարի մեզ երկինք հասնելու համար, որովհետև մենք հոգեղ են մասելու ենք։ Եվ մենք գիտենք, որ էդի աստուտը դաշ չապովա։ Հիմա ուրեմը, եթե լիներ մի այն բնածին ունակություններով, մենքը կհասներ երկնային թակավորություն, մենքը կմնար ճամպի մեջ տեղում, են մյուսնեն հազիվ թե ճամպեն կսկսեր կամ չեր սկսի։ Բայց կարող է ազդել մեր հավիտենականության վրա, ինչու, երբ մենք տեսեք ամենամեծ գիտնականները միշտ ինչ են հայտարարել, որ ես ընդհանուր տիեզերքից իրենք մի փոքր մաս գիտության ինչ-որ ասպարեզում առաջ խաղացում է, ու որ պարզ պատկերացնենք դա ինչ է, օրինակ, բոլորը կարող է, չէ, մեզ հոգ մաշտոցին մեծ արեին, որ ես ինչ հանճարեղում աղթի, այմար, 36 տար, և դու ես այբուբենը կերտեցիր ու տվեցիր հայերի ձերքը, բայց մեզ հոգ մաշտոցին կարող էինք համոզել, որ դու էլ մեր նման մտածի, չենք կարող, ինքը գիտեր թե գաղտնիքը որտեղ է, Եվ ցանկացած մեծ գիտնական գիտի թե գաղտնիքը որտեղ է, ուղեղի փոքր փայլատակում, ու ինքը տեսնում է, որ այդ մեծ գիտության մեջ ինքը մի փոքր կետի ընդհանել է տեղի է, այսօր, որ մարդիկ տարապում են հպարտության և տարապում են մեծամտության, գիտեք թե իրենք ամեն բան գիտեն, և երբեմն իրենք համոզված են, որ ամեն բան չգիտեն, բայց ուզում են դիմացին իրեն պես հաստատ, որ հա, գիտեմ։ Բայց լավ է, որ փոքր դա։ Ուրեմն սա կարող է բնածին ունակությունը դեր խաղա, անպայման կարող է։ Դրա համար ծնողը շատ կարևոր է, որ եթե հայտնաբերի իր զավակի մեջ ունակությունը մեծ է, կամ իր զավակի մեջ ունակությունը շատ ցածր է, որ ցածրին թողնի այնպիսի մարդ դառնա, որ ես ոչինչ եմ, բայց ես էլ եմ մարդահաշ, որ այո, դու կարող ա այդ ունակության ուղեղի գործունեության ցածր տոկոսի վրա լինես, բայց որպես մարդ կարող ա ամենաօգտակար մարդը լինես, այս մեր հայրիկը Եղեգնաձորի պատմությունն ա գրել, հեշ չեմ մորանում, դրանից ինձ մի չափ քննություն վերցրեց, լավ սովորել է։ Ուրեմն, թուրքերը գալիս են, այդ Եղեգնաձորի տեղանունը մոռացա, ինչ-որ բերդա նման մի բանա, գրավում նստում են ու շատ նպաստավոր բերդա, ջուր կա մեջը, պարիսպը կա բերդի, ապահով, հայերն անապահով, բայց միակ երկը հայերի, որ կարողանան է բերդից դուրս անել, գրավել բերդը, թուրքերին դուրս քչել, որ հայկական բնակավայրերը ապահով մնա։ Որոշում են ինչ անեն, ոնց անեն, այս կողմ մեկով մի շատ խելացի կին ա լինում, անունը Ծաղիկ, սա գալիս ա ամուսնու հետ,
Զորքի հրամանատարությանը ներկայանում, ասում է, ես սենց մի առաջարկում եմ։ Եթե այս պատերազմում ամուսինս էլ գա, ոչ որ մենք արդեն մեր զավակներին լրիվանտեր ենք թողում։ Ես ամուսնուս հետ տանը համաձայնվել եմ, ես այդ կողմերը բանջարի շատ եմ գնացելու, ամեն ծակուցուկը գիտեմ, գաղտնի անցքերը գիտեմ բերդը մտնելու դուրս գալու։ Եկ եք թող ամուսինս գնա մնա երեխեքի մոտ, որ երեխեքս վերջում լրիվանտեր չմնա։ Ես ձեր հետ գամ, այդ ծակուցուկը ցույց տամ, դուք մտեք, բերդը գրավեք, այլապես օրը ցերեկով, բացահայտ պատերազմով ու կրվով դուք չեք հաղթի, շատ ծովեր էլ կտաք։ Իսկ կնոջը լսում են, ընդունում են, որ շատ խելացի բան է ասում, համաձայնվում են, որ այո, որպես զինվոր ամուսինը չպիտի գա այդ կռվին, զորքը կնոջ հետ գնում է։ Այս հրամանատարը, տարածի օրեն լսում այս կնգա ամեն ասացները, որ ծակիցով մտնի, որտեղ ինչ կա, որտեղ ինչը բացի, դրանը ոնց մոտենան, դրան մոտով կանգնի, կինը լավ գիտի բերդի ներքին կառուցվածքը, լավ գիտի բերդը մտնելու ծակուց ու կելը, ու լավ գիտի քանի մարդ կար այդ բերդի դարպասը բացելու ձեր բանանը, ու բերդը գրավում է։ Հիմա ինչ կան ճշմարտացի կլիներ այս հրամանատարը, որ ասեք, բա ամոր, չի ասենք ծաղուկը կազմակերպեց գրավման գործը, ես եմ հրամանատարը, ու կարող ածաղիկին քննեին, հեղ ծաղուկը ստարաջանաչ եմ չլիներ, հա? Բարձր մտավոր ունակությունների տեր չլիներ, բայց իր արարքով ինչ արեց, հազարավոր կյանքեր ապահովեց, փրկեց մահվանից և հայերի հաղթանակ տվեց։ Եվ ինչու եմ ասում, որ մենք այս ունակությունը չդնենք վերին սանդղը, դեր ունակությունները քիչ բան են ասելու, յուրաքանչյուրից թողած ինչի համար, ժառանգության համար, ճիշտ է։ Մեկինը բարձր կրնի, մյուսինը ցածր, բայց կարողացածը ավելի մեծ ժառանգություն թողնի, բարձրը ոչինչ ժառանգություն չթողնի, եւ այսպես շարունակ միջինը։ Գնանք իս մարդու այդ ուրիշ հոգևոր մտայնության կերտմանը։ Սուրբ գիրքը ասում է, տալով է ավելանում, աշխարհը ասում է, վերցնելու։ Հիմա ոնց կան փոսք է միջին։ Են էլ փորձեք էլ էլ, չէ։ Եվ դա էլ մեր ունակությունները զարգացնում է, որ հավաքում, հավաքում տեսնում ենք բան չունենք, բաժանում, բաժանում ենք, տեսնում ենք շատ բան ունենք։ Հիշում եք Հիտլերի կոտորածից հրյաներին փրկող գերմանացու պատմություն, որ նայում է ժամացույցին, շատ ասիրել է ոսկե ժամացույցը ու ասում, սրանով քանի հոգի կարող է հրդել։ Սրանք մեր հոգևոր շնորների, պարգևների գործածությամ ձեր բերած մեր հոգևոր ունակություններն են և որը պիտի փոխանցենք մեր ժառանգներին։ Այսօր մարդիկ առանց ընկալելու, որ շատ հավաքող են, ոչինչ չի մնում, գիտեք ինչ դիակների վրայով են անցնում։ Եվ վաղը դատաստան ու հոավիտենական կորուստ։ Եվ մերը մեծ տարիքով քարոզիչները մի բան էին պատմում, ասում են ծնողի ոչ ճիշտ դաստիարակության արդյունքը։ Մի մայր ա լինում, որ միշտ վատ խորհուրդներ ա տալիս տղային, այս տղան մի մերից ավազակ ա դառնում, բայց վերջին հաշիվը գալիս այնտեղ, որ բռնկում ու պիտի
կախաղան բարձրացրի։ Կախաղանի աթոռին կանգնեցնելուց ասում են վերջին փափագը տասա կկատարենք, այդպես է մեր մոգի վերջին փափագը պիտի կատարենք։ Ասում են թույլ տվեք թող մայրս կա համբուրեն։ Մայրը մոտենում ասում է ինչ կլինի, լեզուն հանի որ համբուրեն։ Մայրը լեզուն հանում է տղանատաններով կտրում ու տենում կծում։ Ասում է եթե քո լեզուն չլիներ, գուցե ես այսօր կախաղանի աթոռին կանգնած չլինեի։ Ամեն մեկս հաշիվ պիտի տանք, ուր եմ դրդում, ուր եմ ուղարկում և ինչ կլինի։ Մյուս բանը, մեր ֆիզիկական ունակությունները կարող են մեր սովորությունների ու բնավորությունների վրա ազդել, այո։ Օրինակ տեսեք Գողիաթի օրինակը, չէ՞, ֆիզիկապես ուշեղ է, դուրս է գալիս, իրա նման մեկը չկա, որ խոսում էլ է, տեսնում է մարդիկ վախենում են, ավելի է մեկը ստվում։ Եվ մարդկանցից անցնում է Աստծո, բա ասում էին Իսրայելի մեջ Աստված կա, բա ուր է այդ Աստվածը, որ գա ձեր ձեռքից ինձ պաշտպանի, ինչ եղավ, մի ուրիշ բան էլ ենք տեսնում, իսկականից էս Իսրայելի մեջ շնչանում չկա, կարինած դողացնում է, էն Իսրայելի, որին Աստված Եգիպտոսի երկրից հանել էր, կարմիր ծովներ ճեղքի առջևով, ու էսի Ռախաբը պատմում է, իրանք չեն էլ հիշում, թե իրանց է տտեր բանայել է, հա, էն Իսրայելի, որ ժայռից ջուր է եկել խմել ինքը, մի սա ուզել, անապատում լորամարգիներ է, թրչուններն են եկել կերել ու ապրել ա, օցերն են խայթել, ինք ընդամենը մի պղինձի օցի ա նայել ու բժշկվել ա, մենք են գալիս ա մի 15 տարեկա, օրինակ չու բան տղեն ոնց կլի 15 տարեկա, կալիս ա, մարդիկ ելքը չգիտեն է տրան ոնց պատասխանել, մտացում են մի զող իս կողմեն կողմին, չասում են հա գնա Դավիթ ջան, այս Դավիթ ինչով ա գնում, պարսատիկով, բայց մի կարևոր պայմանով, ես Իսրայելի զորած տիրոջ անունով եմ կալիս քո վրա, էն Աստծո, էն տիրոջ, որ դու ասում ես ուրա, դե դու գա փող պաշտպանի, եկել ա ընդամենը իմ նման մի պատանու տեսքով, ու տես որ չես դիմանալ մի պատանու արջին, տեսեք ֆիզիկական ուժեր, ու Դավիթը իր ֆիզիկական ուժերի պատմությունը ոնց ա պատմում, որ ոնց ա եղա ինքը գնում ա Գողիաթի դեմ քաչ-քաչ, ասում ա ես որ իմ հոր հոտերն եմ արածեցնում, լինում ա որ արջ ա հարցակվում ոչ հարտանելու, հա, լինում ա այրուց ա հարցակվում, ես Աստծո անունով հարցակվում եմ սրանց վրա ու հաղթում եմ, ինքը նմանացնում ա, եթե մի արջին ինքը Աստծո անունով կհաղթի, մի այրուց ինքը հաղթի, բայց Գողիաթնով ա որ չի հաղթի, ֆիզիկական ուժերի տարբեր ուղություններով նայելու և հոգևոր նպատակի հասնելու մեթոդ, կլինի, կլինի, գնանք հոգևոր ուղղվածություն, եթե իմ ուղղվածությունը բուդայական է, ես կհասնեմ Քրիստոսի թագավորությանը, շատ կարևոր է, որ մենք մեր հոգևոր ուղղվածությանը ուշադրություն դարձնել։ Եվ չգիտեմ, ես վերջերում մեր եղբայրակցության գրադարաններում դրվեց էր գիրքը, որը տեք կարդացել, որը չէ, գրքի վերնագիրն է, ավետարանը ըստ Հիսուսի, ոչ թե ավետարանը ըստ Հորիս անունը, ուզենք դնենք, հապա ավետարանը ըստ Հիսուսի,
Եվ հեղինակի նպատակն է, որ մեզ հասկացնի, մեր մշակումներով ավետարանը չփոխենք Քրիստոսի ավետարանը։ Մեր մշակումներով ավետարանը մեզ կկործանի, բայց եթե մենք ընդունենք Քրիստոսի մշակած ավետարանը, մեզ կյանք կտա։ Որն է Քրիստոսի մշակած ավետարանը։ Այս մարդը հետաքրքիր բաների է ուշադրություն դարձրել։ Քանի որ ասում է գրված է հունարեն, հունարենում Հիսուսը, որ ասում է ինձ ամեն տեր տեր ասողը, այս տեր բառերը երկիմաստ են նշված։ Տեղեր կա, որ տեր Հիսուսը, որ ասում է ինձ տեր ասեք, նշանակում ա, երբ ես Հիսուսին հայերենով ուզենամ ճիշտ այդ հունարեն թարգմանությամբ ասեմ, պիտի ասեմ «Մեն իշխան Տերը դու ես», այսինքն քեզնից այն կողմ իշխանություն չկա, ես քեզ այդպես եմ ընդունում։ Մյուսը, որ Տեր եմ ասում, ամենակար իշխանը դու ես, քեզնից այն կողմ գերիվեր թագավորություն չկա, ու այս ժողովուրդը ասում է գալիս է Հիսուսի մոտ։ Եվ ասում է Հիսուսը, որ խոսում էր, հիշում եք, ավետարանում էլ տեղ կա, որ շատերը թողնում հեռանում են։ Բայց նաև մենք կարդում ենք, որ շատ բազմություն էր գնում էր Հիսուսի հետևից։ Ինչի՞, շատ շատերի նպատակը, ոնց որ Պետրոսը արտահայտվեց, ասում է, քեզ թողենք, ուր գնանք, քո մոտ հավիտենական կյանքի խոստումներ կա։ Եվ եթե մենք ավետարանին ուշադրություն դարձնենք այս Պետրոսի կերպարին, օրինակ, Մեսիա ինչ ա նշանակում։ Աստծո օծյալի կարուստը, չէ՞։ Եվ այս Անդրեասը եղբայրը գնում Պետրոսին, ասում ա, արի, գտել ենք Մեսիային։ Ինչի՞ էր Պետրոսը սպասում Մեսիային, ու Անդրեասն էլ գիտեր, որը սպասում, ա եկել, ասում ա, արի, արդեն գտել ենք։ Ամբողջ հրյաներն էին։ Ահա, բոլորն էին սպասում, բայց այդ հրյաներից էին, որ հետ գնացին։ Բոլորն էլ ասիքը որ հրյաներից էին։ Սպասում էին, չէ՞, Մեսիային, բայց ասում է, Հիսուսի խոսքերը լսելով ասեցին, այս ծանր բաները ասում, թողին հետ գնացին։ Ահա, բոլորն էին սպասում էին, բայց ոգևոր ուղղվածությունը ուրիշ էր։ Նրանց ձեր չէր տալիս էս Հիսուսի ասացները, ասում ա ուզում եք մարդիկ ձեր հետ լավ լինեն, դուք իրենց հետ եղեք, իա չէ, ինձ ձերնը դու չի, ոստ է ես ձեր հետ լավ լինեմ, որ դուք իմ հետ լավ լինիք, չէ, տես չի, դուք իմ հետ լավ եղեք։ Եվ երբեմն մենք մեր երեխաներին այս ենց ենք դաստիարակում, բոլորը քո հետ լավ լինեն, ավետարանը ուրիշ պայմանադրում, ասում դու լավ եղի բոլորի հետ, դու դուր, հա։ Եվ ինչու եմ ասում, այս հոգևոր սկզբունքներով եթե մենք դաստիարակենք մեր երեխաներին, ինչ կլինի, իրենց հաշվարկը հավիտենական կլինի ու կդառնան թագավորության ժառանգներ։ Սոցիալական վիճակը կարող ազդի մարդու վրա սոցիալականը, ո՞նց, օրինակ կարող եք մի երկու երեխայի օրինակ բերեք, մեկը աղքատ, մեկն ունևոր։ Չի ասում։ Սովորությունը սոցիալական ծանր վիճակում ծնողները ավելի քիչ են ուշադրություն դարձնում, դարձնում քիչ են սպառում, ավելի շատ աշխատում են։ Շարմանալ չունենալու, չզբաղվելը մի բան ա, հետո ես ձեզ այստեղ կարևոր բան ասեցի, ում ա պետք է վաստակը, որ մարդը իր զավակին մտիկոպցի կերտի։ Այո, երբ իմ զավակի հաշվին ես ունեցվածքի տեր պիտի լինեմ։ Այո, ես ուսանող եմ, մի օր իմ դասախոսը օրինակ բերեց, որ դպրոցում ուսուցչուհիներից մեկին աշակերտը կանգնել, ասես անհարգալից վերաբերմունքով, կանգնել, ասել է, ես քեզ ո՞նց լսեմ, եթե ոտից գլուխս կի $50 չկաս։
Այսինքն, եթե ինքս սոցիալապես լավ ապահովված ընտանիքից է, այդ երեխան իրավիճակից բնավորությունն է այդ ձևով դրսևորվում, կա նաև հակառակը, ինչ գիտեմ, ամենայն դեպս ինքս սոցիալական վիճակը ոմանց մոտ կոմպլեքսավորում առաջացնում, ոմանց մոտ ավելի իրանց գլխից վեր թռնելու հնարավորություն է տալիս։ Հա, համաձայն եմ, ուրիշ օրինակ կարող եք բերել։ Այո։ Ուրեմն հենց մեր օրինակով ասեմ, օրինակ իմ այդ երկուսը ապրել են ասենք մի շրջան, որ սոցիալական ծանր վիճակը եղել է, լույսի պրոբլեմ, ջրի պրոբլեմ, հացի պրոբլեմ, իսկ այն երկուսը ապրել են մի շրջան, որ այդ պրոբլեմները ասենք կամ քիչ է կամ չի եղել, ու երբ որ երեխեքին համեմատնեմ, ասենք այդ չորսն իմ երեխեքն են, բայց շատ տարբեր են իրարից։ Ասենք այն երկուսը ոնց որ ավելի չափազդված, ասենք ավելի զգուշավոր են, ոնց որ ավելի դես նյութապաշտություն չկա իրանց մեջ, իսկ նրանք ովքեր որ ապրել են, կներիս ես տեղ մի րոպե կանգնի, տեսեք ասում ա ինչ չկա մեջները, նյութապաշտություն չկա մեջները, սա շատ կարևոր բան ա, շատ։ Իսկ այս երկուսի մեջ նկատում եմ ավելի միթականի ձգտում, ասենք այս երկու փոքրերի մեջ, ոնց որ ավելի դես հակում ունենալու, դես նյութը ձգտում շատ է։ Եվ այո, նաև կարևոր է, թե մենք որքանով ենք կարևորում նյութականը։ Այն ընտանիքներում, որ շեշտը դրված է նյութականի վրա, մարդիկ մտածում են, եթե դու ունեցար ֆինանս, կունենաս ամեն ինչ։ Եվ արդեն կապիտալի հիմնական թեզերից մեկը սա է, չէ՞, ինչն է որոշում։ Գիտակցությունը որոշում։ Գիտակցությունը որոշում է գիտակցությունը, որ այսօր մենք համաձայն ենք այդ մտքի հետ, իսկ պար համաձայն չէ։ Այո, որովհետև այդ մարդիկ, որ գնացին այդ ուղղվածության, հետո իրենք համոզվեցին, որ կեցությունը հեչ չի կարող լավ գիտակցության տանել։ Այդ Բևերլի Հիլս կա Ամերիկայում, որտեղ հիպիական շարժում է այդտեղից ասկսել, հանգարանային բանա, միկի մեզ ընդամենը մի քանի ժամ դրեց մեքենան է քաղաքի փողոցներով, շրջեցինք առանց որևէ մի դարպասից կամ ցանկապատից անցնելու, հետվաթային տեսարաններ են բացվում առջևը։ Եվ մի հետաքրքիր բան էլ պատմեց, որ գեր ունեն որ հասարակություն այստեղի բնակիչները, ու սրանք իրենց ավակներին համոզել են, որ այս իրենց ունեցվածքը իրենց ամեն ինչ կտա։ Ապրել ա 20 տարի երեխան, 25, 30, 35, տեսել այս նյութից բացի բան չի տալիս իրեն, ու այս ունևորների երեխեքը ցնցոտիներով դուսել եք փողոց, նստել են այդ փողոցներում, մուրացկանի նման, ասելով, որ մենք չենք ուզում այդ ունեցվածքը, մեզ ոչնչի չհասցրեց։ Եվ այո, անպայման մեր սովորությունների ու բնավորությունների վրա մեր սոցիալական վիճակը ազդելու է, դրա համար շատ կարևոր է ծնողը, որ երկու դեպքում էլ հավասարակը շրջի, դրանից որ մեկն է շուկայում առևտուր անելիս իր երեխային տարելիկը, որ հատուկ սովորեցնի, որ իր գրպանում ինչ կան գումար կա, ինչի վրա ծախսի, ինչի վրա չծախսի, այդ օրվա իր առևտուրի մեջ որն է առաջնայինը, որ է երկրորդայինը, որ հաշիվներով մոտենա, ով է աղալի։ Շուկա չենք տարել, բայց հայ։ Ես իմ մեջ տարել տարել սովորցրել եմ, լսեցի։ Քո ծնողն արելա, ինչով ա օգնել քեզ։ Ես հիմա ինքս կարողանում եմ անել, առանց իրավ նույն տարեցեն ասել։ Ու ինչքան
Մի բան պատմեմ, մեր Հարութին պիտի նշանեմ։ Միջը այդ նշան դրեքի օրը, մենք մի եղբայր ունենք, Էդվարդ եղբայր, գնաց երկին։ Մի տեղ գնացինք, այդպես տասընթացներ պիտի լինեին հինգ օրյա, երկրորդ օրը, որ մտանք այդ լսարանը, հո այս լսարանը դասավորված, ձևավորված չի, ես սենց անկախ ինձանից ոտի կանգնեցի, ասի, ես ո՞վ արել։ Ես այդ բարդ եղբայրն ասեցի, ես եմ արել, ես մասնագիտության դիզայներ եմ։ Հետո այդ եղավ պատճառը, մենք պատերմացանք, տեսա այս մարդու ձեռքի շատ բան ա գալիս։ Ասեցի, Էդվարդ եղբայր, մենք նշան դրեքի պիտի գնանք, ո՞նց կարող ենք անել, որ ամենամինիմում ծախսելով, ամենալավ անելով նշան դրեքի, այսինքն մենք մեր ծախսի մինիմումությունը չազդի մեր որակի վրա, ասեց, հա, կոգնեմ, բայց ասեց մի բան կա, տարացի օրեն ինձ պիտի լսես, ասի տարացի օրեն լսելը ո՞րն ա, ասեց, ինչ եք անելու, մրգիվ, սինի պիտի կապեք, նվերների եսյան էյան, ասի հա դե, ուզում ենք ամեն ինչը տեղը տեղին, ասեց, ես ցուցակ պիտի գրեմ, դուք գնաք, ինչ գրելու, ճիշտ այդքանով, հատիկով, ուտենամ գրելա, ենթադրենք երեք հատ նուր, լավ չեմ հիշում էլ երեք ցուցակը, չգիտեմ քանի հա, ասի հա Էդվարդ եղբայր, ծրան կիլոյով է, ասեց, ես գիտեմ, որ կիլոյով եմ, բայց քեզ ուղարկում եմ շուկա, կշարել դու, քանի կիլո գրնի դի առարից, ավելը պետքը չի։ Հետո ես իրեն ասեցի, ինչի եմ ես իմ արամասը պատմում, էլ չի լինի, ես կիլոյով բերեմ, դու ջոկ ես, ասեց, բա որ գումարին ես չտեղավորվեմ, դու երկու բան ես ինձ առաջարկել, նայեցի, որ ես մարդը շատ խելոք բան ասում, ենթարկվեց, ինչ գրել էր, ես գնացի իր ասացով արա բերեցի, շատ սիրուն է հավ, չգիտեմ մեր հարսը որքանով է հավանել, հանց մենք ինքան գող ու երջանիք, հերանդաման գնացին ինչու, որովհետև մենք տեսանք, որ այս մարդը հավասարակշռել էր ու շատ լավ էր ստացվել ամեն բան։ Ինչի եմ սա ասում, շատ հաճախ մենք մեր երեխայի կողքին չենք, որ իր մտածողության մեջ ես բան են ձևավորվում, չէ՞, կարող եք մի քանի սովորություններ թվարկել, Արմեն ջան, որ խնդրեմ, այստեղ գրենք սովորությունները, այստեղ գրենք բնավորությունները, ով կասին։ Սովորություն, առավոտյան վաղ արթնանա, առագարագ ասեք, բոլորին բարև, բոլորին բարև է, բնավորություն, ունենց խրովկա, ոչ մեն ինչ բարև է, բնավորություն գրի խրովկա, ունակ ես ենց խրովն եմ մտնանան տելև, խրովկա, ուրիշ առագարագ մտացեք, ինչ կնդր ինչ որ բան է ասեցեք, բարև է, չէ սովորություն ա, չէ։ Հա, բոլորին բարև է, ոչ թե մեկում, ոչ բոլորին։ Գրվարար։ Հավական բնավորություն է։ Հա։ Մեկ սովորություն է դա։ Գրվարար, գրվարար։ Գրվարար է, թե բնավորություն։ Ես սովորություն է։ Բնավորություն։ Ուտելուց առաջ աղոտ քան է։ Հա՞։ Ուտելուց առաջ աղոտ քան է։ Ուտելուց առաջ աղոտ քան է։ Ուրիշտ։ Ուտելուց առաջ աղոտ չանել ես հիմա բնավորում։ Այլ
Շնորհակալություն Հայկի։ Սենց հետ կարան գնան, շնորհակալություն չհայտնելու։ Լավ։ Տեսեք մեր Հովանես Երզնկացի վարդապետը մեզ ինչ խորհրդանց։ Երբ ընտանիքում ասում է դրվածքը այնպիսին է, որ երեխային չար բաներ կսովորեցնեմ, եւ դերում է օրինակներից մեկը հայհոյել, կրվել, չաղոթել, չմգրտեք, ասում է այդ երեխային։ Այդ տունը չտանեք։ Ինչի՞, որովհետեւ Աստծո մկրտությունով ստացած պարգևներն ու շնորները մարդիկ դնում են սատանայի ենթակայության տակ։ Տեսեք, Աթամն ու Եվան Աստծո շնորի մեջ էին։ Երբ նրանք համաձայնվեցին սատանայի հետ, ինչ արեցին, ոգնակող տվեցին այդ շնորները, որ ասում է այդ երեխան էլ ոգնակող չտա։ Դրա համար շատ կարևոր է, որ մենք հիշում ենք, որ գրել էինք, գիտես որտեղ է երեխան։ Ինչով ազբաղվա, ում հետա, էլ ինչ, ինչ միջավայրումա, մոր հանդեր կոնսա, ինչի համար, որով հետև, տեսեք, էլի մի անգամ թվարկենք, հոր առաջի կոչումը քահանա, մոր առաջի կոչումը քահանայի օգնական, հոր երկրորդ կոչումը, սիրել կնոջը, մոր երկրորդ կոչումը, ամեն ինչով օգտակար լինել իր ամուսնուն ու հնազանդվել, հոր երրորդ կոչումը, հերոս լինել, մոր երրորդ կոչումը, առաքինի կին, եւ առաքինի կինը ո՞րն էր, կարծածին, չէ՞, հա, մենք տեսնում ենք այս տղամարդուն հրապարակներում ցույց տվողը կնի։ Առևտուրի մեջ հաղթանակ բերողը կինն է։ Իր ամբողջ տնտեսությունը լավ կառավարողը կինն է։ Միտուղ չկա առաքինի ամուսինը վերկացած ծառաներին հոգած, չկա։ Որովհետև այդ հերոսին ներկայացնողը կինն է, ու ոնց կներկայացնի այդ հերոսին, պետք է շատ կարևոր է։ Դրա համար Սուրբ գրքում մի հատված կա, էլի կրկնի, տունը շինողը կինն է, քանդողը կինն է։ Դրա համար մենք ամուսինների առաջի պայմանը, որ տերես ասեցինք, ինչ ասեցինք, օրինակը կարդացին, չէ՞, որ Եփեսացիս թղթում ասում է, սիրի կնոջդ, ոնց որ Քրիստոսը եկեղեցում, եւ հատկապես այս նախադասությունն է շեշտում, որ Քրիստոսը ինչ է անում եկեղեցում, ուսուցանում է սրբության ու արդարության մեջ աճելու։ Տղամարդն է պիտի կնոջը ուսուցանի, ինչի մեջ աճելու, ամուսնական կյանքի մեջ հնազանդ եւ ամուսնուն օգտակար լինելու բանով աճելու։ Հիմա իստեղ մի հոդված ինտերնետից հանեցինք, այս կինը շատ գեղեցիկ էր նկարագրել, տերես հնազանդ ես, ասեց թեման հետևյալներ, ասում է մեր հայերի մեջ, երբ այս տողերը տղամարդիկ կարդում են, որ կանայք հնազանդ եղեք ձեր ամուսիններին, նշանակում է իրենք աղա է։
Բայց Աստվածաշունչը չի ասում աղա, ասում է Տեր։ Տեր հասկացողությունը ների ուրիշ բանա։ Աղա հասկացողությունը ների ուրիշ։ Եթե ամուսինը դառնում է աղա, ի՞նչ է պատկերացնում։ Սկինն իր ծառն է։ Բա աղաները ծառաներ պիտի ունենան, չէ՞։ Երբ Սուրբ Գրային ճշմարտությունը չի գնում, երկու ստեկ վտանգավորը։ Երկու ստեկ։ Եվ եթե այս օրնայենք անգամ քրիստոնյաների մեջ, մարդ կա գալիս ասում է, կանանց համար էսպես է գրված, էսի տղամարդկանց բանակից է, մեկ էլ գալիս է մեկը, տղամարդկանց համար գրված է, սիրեք ձեր կանանց, էս էլ կանանց բանակից է, թողեք ձեր օրհնումենք, հա, եւ հազար ու մի բաներ, երկուսն էլ ճշմարտությունն է։ Բայց եթե չբերենք բալանսի, ինչ կանենք, կա, կաղը ո՞նց է քայլում։ Այո, մեր կյանքը կաղ կլինի, էն էլ ընտանեկան կյանքը, իսկ այդ ընթացքում ամենադժվարը երեխաներն են, որ իրենց մտայնության մեջ մենք կերտում ենք մեր սխալ մտայնությունները։ Աստված, որ ուզում է ավետարանով կերտենք այն գեղեցիկ սովորություններն ու բնավորությունները, մենք կերտում ենք ամենավատագույն սովորություններն ու բնավորությունները։ Հարյան, եթե ընտանիքը այնպիսին էր, որ այսինքն արդեն ընտանիքը չէր ենթարկվում քրիստոնեական չափանիշների, հայուհին ի՞նչ է, որ քրիստոնյա ընտանիքում մարդը անի հայուհիակ։ Ես մի հատ բացասեմ, եթե երեխան, որ տանում են մկրտել, ծնողների հավատքով է, այդ ո՞նց է իրանք այդպես հավատք ունեն երեխուն տանում են մկրտվելու, այդ ի՞նչ հավատք է, որ իրանց տունը ծովում են հայուհին ու կռիվ լինի, չի բռնում։ Իրանց մկրտության անցը կացնահարեն ուղտը։ Այդ է ուրի շարդը։ Հիմա ինչի ասա ասում, որ երեխային այդ անդիտակից վիճակում մի դրեք այդ հարվածի տակ, որ ինքը և ուղտով դառնա քրիստոնյա, բայց արարքներով սովորի վատը, ով դառնա ինքը։ Ո՞նք գիտակցության գա, նոր։ Օրինակ կարգերեմ, որնակ ես 24 տարեկան եմ էրել, որ մակարպել եմ, իմ ծրահը չեն ուզը մակարպել, ես կենացի ու մակարպեցի, հենց մակարպեցի պարձա, ասին բախի չէ իր ասին, սուզից ասին դե եմ։ Մի ուրիշ բան ես տեղ նաև շեշտենք, որ երբեմն մենք կարող ենք նպատակային օգտակարություն ունենալ մեր սավակների համար, եթե մենք իմանանք նրանց կարիքները, համաձայն ենք, օրինակ ես չգիտեմ իմ երեխան ինչի կարիք ունի, կամ պատկերացնում եք ինքը հոգեպես ծանր վիճակի մեջ, հա, ես գնում նստում եմ իր կողքին, սոցիալական խնդիրներից եմ խոսում։ Մի հատ ասեմ, օրինակ ես մեր սերնդին եմ վերցրել, որ խաղալիք շատ են առնում, կապչում իմ ունևորության հետ, հարվա նվեր եմ բերում, բան, ես մեր երկու երեխեքի վրա էր տեսա, չեմ անդրուզանը կրիշի, ասի հավաքի խաղալիքները, աստիկը հավաքեց, ահագին չապի մեջ եկան, իրանց հելնումերը կթել են, որ իրանք ես խաղալիքիս չեն ունեցի, իրոք ես խանութում բաներ դու չէ դրան վերսնը պահում ես, անտարս ես չեմ այն տանում ապարանց։ Այսինքը շատ կարևոր է, որ մենք միշտ իմանանք մեր երեխայի կարիքը ինչ է, գանք այն տեղը, որ այդ պահին, այդ երեխային ինչով են արանդինենք, որ լավ մարկերտը։ Շատ երեխաներ չ
չեն կարողանում լավ զույգ ընտրել, որովհետև միշտ այդ ընտրությունը կարա այդ ընտանիքում գեղեցիկ ձևով չներկայացվի։ Օրինակ, ես հիշում եմ, մենք դպրոցական էինք, մի դասարան ցածր մեզնից, ուրեմն ուսուցչուհիներից մեկը հայտնաբերել էր, որ մի տղա ինչ-որ ուրիշ աչքով անանում դասարանի այս աղջիկներից մեկի։ Հետո կանչել էր առանցին, որ սենց բան եմ նկատում, դու սիրահարված ես էս ինչ աղջկա, այս տղան ասել էր հա, ու այս կինը առանց իր մանկավարժական կոչումը հասկանալու, առանց կանացի մոտեցում կամ մարկային մոտեցումի, ամբողջ դասարանի առջև ծաղրել էր էս տղայի սերը։ Բայց այստեղ Աստծո հաջողությունը որն էր եղել, հենց այդ պահին տնօր են նա մտնում ներս, որ այս թեման ու այս ինչ ծաղրանքով բան անում, մանկավարժական խորհուրդ գումարվեց, այս ծաղրող կինը տնօրենի եղբոր կինն էր, այս տնօրենը իր բոլոր լավ ու վատ կողմերով հանդերց, այդ օրը շատ մարդկային մի բան հանդես բերեց, ասեց, նախ ուզում եմ դու այդ տղայի տեղը լինես, քեզ համարես, որ դու այդ տղան ես, ու ամբողջ մի դասարանի առջև ծաղրվում ես, ոնց կընդունեիր։ Երկրորդը ասեց, դու այդ աղջիկն ես, հայտնաբերվելա, որ ես ինչ տղան քեզ սիրում ա, ու ես հարցն ամբողջ դասարանի առջև քննարկվում, քեզ ոնց կզգայիր։ Այս կինը ուզում է ինչ-որ մանևրներ անի, այս մարդը հարցը ավելի կոնկրետացրեց, չի ասեց, կոնկրետ դու ինձ ասա, ոնց կզգայիր։ Ինքը ոչ մի լավ բանով էլ չէր կարող զգալ։ Հետո ասեց, դու հեչ մտածել ես, այս 14-15 տարեկան տղայի սերը ծաղրում ես, արդյոք դու նրան ամբողջ կյանքում չես դատապարտել ու չսիրել։ Սրանք հարցեր էին, որոնց պատասխանը տարիներ հետո երևաց։ Այս տղան շատ ուշ ու դժվարանում ստացավ, շատ կարճ կյանք ապրեց, ու այն օրը չգիտեմ ինչի այդ հիշողությունն եմ ապրել, ասում եմ, տեսնես, հարության ժամանակ Դատաստանին, այս տղան, որ կանգնի ու այս կնոջը ասի, քո պատճառով էր, որ ես ուշ ընտանիք կազմեցի, իր կարճ ապրելով երեխաներիս այդքան փոքր թողեցի, գնացի, ի՞նչ պատասխան պիտի տա այս կինին։ Լուրջ բանա, չէ՞։ Եվ միշտ հիշեք, եթե մենք մեր զավակների մեջ չենք նպաստել գեղեցիկ սովորություններ ու բնավորություններ ձևավորվեն, Դատաստանի օրը կանգնի ու հարցնի, ծնող, արդյոք քո պարտականությունը միայն ինձ հագցնելով ու կերակրելով էր վերջանում, ի՞նչ պատասխան պիտի տա։ Կամ ասի, դե այս Աստծուն բացատրի, որ ինչու եմ ես այսպիսին դարձել, և ի՞նչ եմ կարծում, եթե իմ երեխաները իմ սխալների համար դատապարտվեն դժոխքը, ես պիտի գնամ երկիք, ոչ մեկս մեզ չխաբեք, ճիշտ պիտի ապրենք, ճիշտ պիտի ապրեցնենք, որ բոլորս գնանք հավիտենական թագավորություն։ Եվ կանք վերջնակետի ու հետո կշարունակենք, թե որ տարիքում ինչով նպաստենք մեր երեխաների, որ օգտակար լինի։ Ինչի նորից ես հիշատակեցի Դատաստանը, Աստծուն։ Ինչով չենք կարող, ես ինքը։ Հա,
Հա, ճիշտ է, դներեք։ Եկ եկ ես էլ ասեմ, ընդ միջում կանենք, ուտենք մի քանի քվեարկում ու կդերճացնենք։ Մենք ուզենք չուզենք, մեր զավակներն են, իծն են, իրենց սրտում գիտեն, որ Աստված կա։ Հնդրում են էդ Աստված, ուզում են ինչ-որ ձևերով դրսևորեն իրենց հոգևոր կյանքը։ Եվ երբեմն մենք կարող ենք խթանել, որ նրանք ճիշտ հավատալիքի, ճիշտ ուղու վերադրվեն, երբեմն կարող ենք նպաստել սխալ, օրինակ, մեր սավակների բոլոր բնավորությունների ու սովորությունների մեջ միակ դերակատարը մենք չենք։ Դրա համար ինչի մենք անցանք նախորդին, որտեղ են մեր սավակները, ինչ են անում, ինչ միջավայրում են, էլ ինչ? Այո, հայրագիտի ուր լինելը, մորը պատասխանատու են, թե ոչ, եթե իսկ բոլոր բաները ոսկե միջինի հավասարակշռության չբերենք, և մենք ենք տուժվելով, և մեր սավակները։ Բայց, այստեղ ով որ ծնող է արդեն, և ով որ ծնող չի, եթե մի հարց, ինչ կուզես սավակիտ, վերջին հաշվով, որ ամենակարճ ու կոնկրետը պատասխանի կասի, ամենա լավ բանը։ Չէ, այս այդ ամենա լավ բանը կախված է, մենք մեր բնավորություններն ու սովորությունները ինչ չափանիշներով ենք կերտել և ինչպես ենք նպաստում, որ մեր ծերունդի մեջ ենք կերտվել։ Այլապես մեր ամենա լավ բաները գուցե մի օր դատապարտություն կլինեն և մեզ, հա, և մեր սավակների։ Հիմա հյուրասիրվում, արդյոք նորություն եղավ որև է մի բան ձեր մեջ, կամ ինչ անենք, որն ա մեր յուրաքանչյուր անձիս համար բարդությունը, քննարկենք, պենանք ոնց անենք, որ ավելի լավ լինի։ Միշտ մայն բանը, ասենք կան, որ պապաներ լինեց, հետք էրին պապի ես պատ, ասմաման, թե չի հայրիկը, մի օրեն ենք հայրիկը տանում, դեռ չի մեր խաչին ասիտ է խաչ, մանեն ենքան ասկվում ատերավարը, որ դու չես տանում էլի, ասյարի մի օր միասին մեջված կանիոցը, մեկ է իշնում են, հերովիտ, երբոր թարգում են եք, որ կասնում են, ման են, լկս են, բան դեղ կաննը, մեկ է ման են սեց նայեց, որ չավոտ այլ իրահայիցը, ինքան սեց միատ մոսը մի աշխալ իրահամար, որ իտկ Եթե աստված ավելի շատ վերատվել հորը, լսում եք տղամը։ Մանան դերասաններին։ Այդը հատական դերասաններին։ Ես միատ բարը մտածողություն ապետ, որ մենք բոլորս, որ տերեսեք ունենք կամ, տնիք ունենք մնիք, շատ պզիմ մտացենք մեր բնավորությունների ու սովորությունների մասին։ Եթե իմ բնավորություններն ու սովորությունները գեշ ու սովեն, ես ոնց պի ուղիկ կան փոխանցեն է տերեխում։ Ուրեմը, այստեղ թակավորության հարցն է, որ թակավորությունը, հավիտենական թակավորությունը մեր մեջ տարածվելը առաջնակարգ լինի։ Այո։ Բան
Amerika erkek hatları için kanı bu sabır etmeyi en gözünde yaparlar. Ne var bu? Այսին պանջար շուկ կարակով մի գետև սկզբունք հարցով ենով իրապակավորության դրաջի մենում։ Ինպես պարեկան ենի մեր տաղավերը, ես շատ բավ ծանր հիվան ջերորում, չեմ պարավանք տերերցենի, ասի հաչիկը համ ինձ անային, համ երեղեքին անային, դե շատ ատեշվարացել, վիճակը մի ահավորա, նայում եմ ու չեմ հավատում, որ հետիմ տունն ա Et aslıcanı kaosla. Ve kasi kaçı kasi gönle elefekin hatstur. Kim aldı ki sandalara basıla kıyı abana amin işlerine ama elefekin lansumen mek çen gına hatsut elu. Ançı papa, hidup mama es vur mes hatses talas. Uremen enkan çen anu. Vur yere kanıya bitti anu. Դուրս գալուց
Պահելի մամեր դեղ սկսի պահելին դա մակրել էտ լվասարանը, դասավորում եմ ամում, ինչ է որ, հետի բանան է, ասկ մամի մարդս ինչ վարած նայց, ինչ հաղսը կապիս նայց, ինչ լավակարան շորը, չեմ, բայց ով է, որ սենց կպացել իստակում են, ասեմ, արոն, կնել եք, իլի, դուք հավաքարար եք, ասմ ասեցի, չի, հավաքարար չեմ, Քրիստոնյայա, եվ սուցյուս եմ եմ Քրիստոնյայա, ասմ ասի, թե ես ուղթ եմ արել աստո հետ, որ երբեք իմ հետևից թապթպած կեղտոտ բան չմենամ, ես լվացվեցի, հայելում ջուր թռավ, ես լվացարանը թրջվածա, պտի հավաքեմ, մաքրեմ, որ դուս գամ, ասում այս մարդունի բողսեց, չվարած, լսեց, լսեց, ասեց, երբեք էտ չէի մատացա, ես եմ որպես Քրիստոնյա դրպիտերինը, հա, հիմա մեր հաջորդ դասին պիտի անցնենք, որ արդյոք մենք ազդեցություն թողնում ենք, հերոս լինելը մի բան է, ազդեցություն թողնելը մի ուրիշ բան։ Շատ կարևոր է այս բանը։ Տեսանք բանը։ Հա։ Մարդ ցանկացած տեղ գնալ ծավալից սկսում, այս դրական անբացատրելի։ Ասում եմ, այո, կամ դրական, և երկրորդ օրինակը, որ բրեսելի շատ ազդեց, ասում եմ, կինս ասեց, որ սրտով չենք կարող կարգի կանոնի բերենք, երբեք սրա սենյակը ես հավաք չեմ տեսնում, ասում ասել եմ, երբ պատրից գնում էր շամի, մենք ունենց պտի դասավորենք ինքը գնա, մի քանի հոգիս հավաքվենք, հավաքվեցինք, ասում եմ, դոգիստով սենյակս տետ հապացային դիրկրան գողինան, ասում ասի, ինչ կա ավելի շորտվեք, նեշտերները, շորտվեք, ավելի թապվեք, հա, շորտվենք, ասում ալավ, խարնենք իրար, դուս եկավ, տղես դասից եկավ, մտա, մեկ էլ ասում ա գորոցն ենք լսում, իս ովա մտի իմ սեյալ, իս ինչ է կարնե, իս ովա խարնե, ասում ա, եկա ասեցի, տղա ջան, բայց ինչն իր կարգում ենք էլ խարնե, ասատ է, նա, որը, ոնց կար իս ձեր էր տալիս, ես էլ ասում ես էլ հիմա սենց ա ձեր տալիս, պես չէ ասում են, տղայիս հետ առանցնացանք, գնացինք, զրուցեցինք, որ նա հասկանար, դուք հիշում եք Պիլիգրիմը իր խաղաղություն աստու հետ գրքում իրա բանում է դրած, ասում են, եթե քո անկողինը թափ թփված է, իմանաս, որ այստեղը մտքերը հաստատ թափ թփված է, ու այսօր դա մոդա է, անկողին չհավաքելը, տան մեջ կարգի կանոն չհաստատելը, ամեն ինչ իրատեղը չդնելը. Մոտան ինչ է։ Մոտան։ Ով կպատասխանի մոտան ինչ է։ Ժամանակին։ Ժամանակին։ Ժամանակների հետ կապված է։ Տարածված է։ Եթե ինչ-որ մեկը անումա դեր տեսում։ Ժամանակի հաստատագրած սովորություն։ Այսինքն ասենք։ Այսինքն ժամանակի հաստատագրած։ Այո։ Հիմքից չի գալիս, չէ։ Չէ։ Այսինքն հիմք ունեցել ենք ինչ-որ մի սովորություն, որ ժամանակին փոխվել է, մենք հիմա նայում ենք բերում հոգեվորտաշ, իսկ մենք այլանդակված մի սովորություն է, որ դա հաստատվել է։ Իսկ այլ է նորից անդրադառնալ է ժամանակի մեր հին սովորությունների, որ Աստված ինքը հաստատեց, եթե մոդան պարզապես փոխվում, դասինք էլ չմոդա է։ Այո։ Բայց կան լավ մոդաներ, օրինակ ես որ փոքր էի, կանանիկ շատ վատ էի մաքնում, կներեք էլ կարող ես սխալ եմ, բիձա ես եմ, բայց ես օրինակ կանանց շատ ճաշակող բաներ եմ տենում, ու դրա հետ այլանդակ, այսինքն արաբական բան եմ տենում, որ բացասական է, հետո օրինակ ես Ամերիկա հիմա ասում են այնտեղ չի, բայց օրինակ դեմացես վաճառողները, կապվով ես իմ ինչ տեսակ շորելով, ես ուզում եմ պրոբլեմ անալի։ Հրասենյակային ես ծառայությունների պանշակությունը, պանըցով կինոր լինի։ Որով Ֆրանսիա ոստիկաններն այնս ոնց որ կինոր լինի։
Դամոդաչի։ Չէ։ Երեք չէ, ուրիշ բան եմ ասում։ Այդ շորերի դասավորվածությունը, գեղեցկությունը, այդ մոդան մենակ բացարձակ չի։ Օրինակ մոդան Հայաստանը մենա ճիշտ պատմեց այդ Բիան Բենստենի չեն են մարդուանը, որ վերջեր գիրքը տպինք։ Մարդիկ գործնելը եկա, որ ես այդ եղ զզվում եմ ձեր տղամարդկանցից։ Չէ, չէ, դրանից հետո օրինակ ես շատ շատ եմ համանդված։ Ասեց ինչ լավ եք ապրում հայ տղամարդիկ, բայց մի օր չեմ ուզեմ ազերնամանալ։ Ինչի՞, որովհետև ոչ քրիստոնեական եմ։ Չեմ ան 3-4 օրա պատկացա։ Ասեմ հել էլ է մի այդ շուտ ամանները լվա, հա։ Ես ու ինքն եք։ Բայց դու կարաս լվանաս, բայց ոչ մեկը չի մանա։ Բայց ես չեմ ասում։ Այդ լավ է մանա։ Իսկ ինչի՞։ Բայց ինքն իմանա։ Ապրես, աջինը, ես աջինի յանիտ եմ, ինքը դեծ ասում։ Եթե լավ է, եթե լավ է։ Բայց մասին ինչի՞ չի մանա։ Բայց ես ասում եմ, չի մանա, որովհետև ասում եք, դեռ մենք խոսում ենք, տղամարդը թակավոր է, քահանա է, չգիտեմ, օգնական։ Եվ ո՞նց է քահանայությունը։ Օրինակ, արորիա կյանքը ի՞նչ կա, որ Համլետ միրագործ ունենա եսին, ես հեշ չեմ ամաչում ամանրվանալուց էլ, շատ կներեք, մեր տղամարդուն ասկին ներքնաշորը ամեն ինչը լվանալուց էլ, բայց գործը շատ է, 50 հոգու պիտի ընդունենք, ու ամոթ հա տղամարդիկ հանկարծ ապսեն ապսեի հետևից դնեն, կամ առակ պիտի հավաքենք, հյուր պիտի գարյա, ոնց կլնի տղամարդը մի բան տեղաշարժանք։ Դրանք արդեն հատուկ օրեր են, ամեն օր հոտես բան։ Կենցաղային, կենցաղավարության։ Վեցնենք կենցաղայինը։ Ես ձեզ մի բան ասեմ, ընդունեք այդ տղամարդը։ 7 օր անընդհատ ստեղ եղավ, ես երբ գնացին այդ մարդը, կիրակ ես անընդհատ։ Ես ձեզ մի բան ասեմ, դուք փոխտու եք ընտեղ, որտեղ իրավունք չունեք աչքները թարթելու։ Պահանջկոտ եք ընտեղ, որտեղ կարելի է պահանջկոտ չլինել։ Հավասարակշռվեք ու հավասարակշռեք։ Այո, մենք կանանցով պիտի հայտարարենք եւ ուխտել անենք։ Դուք ձեր տեր լինելու ուխտը արեք, ասում եմ, որ միշտ տեր լինեք, մենք մեր հնազանդությամբ, ինչի, կներես ավարտեմ կասի, մարդուն Աստծուց նախատեսված վիճակի մեջ գտնվելուց լավ նախապայման չկա, Աստված ինձ նախատեսել է հնազանդ լինել, ես կլնեմ, թող Համլետը գնա պատասխան։ Համլետն է թողտես մտածի, տեր լինի, ես գնամ պատասխանտամ, այս պատկերացնում եք, որ երկուսս է պատասխանատվության գնանք, միայն կբարձխատվենք։ Ասան Համլետ։ Ես որ պար դեպք է ասցի ասեմ, թե համանդրանը։ Չէ։ Բան է թարպել, կան եք ինչը բան թարպել է, երեխի կման են գալի մեջ է, հատք ընգերջը սերեխել է, ընգերներս է տեր հայաչն է, հստաց է։ Հատ բարդ է ես կերտոտվել է, վրա լծված էր է, ես ենց ավել է վերսիցիասցին բանան, ուզեց ավելց դինամիկ ու ես ենց վրիս են, այ։ Ասի, չէ, բանը ինչում նա, ասի, չբանչան է, մաքրեցի, բայց հետո մտածեցի ասցի հարևանները որ տենա, ասենք նարան չէ ինչ կիմանա, նարան խիչի մաքրի։ Ասենք լուրջ պատճառում է չի եկի մաքրի, ասենք ոնց որ իր համար վատ է, ես հնեմ ինչը հայատը մաքրան ինենց անեմ, իրան ասեմ նարան չի մաքրի, շուր վատ բան ասեմ, էլի ասենք, թողել է թափաշ չի գիրեմ ինչ ես կունենք, մաքրող չկա դրա համար ինք է հելել մաքրում, էսի տերում եմ լավ չի, ասենք ոնց որ պետք է այդ կոնդրել էլի հաշվի առնես, որ քո միտում կնոջը տողքները բարբան է չան է ստեղ։ Մեր ես փողոցի դրսից ամենահում է, որ մարդ է, չգիտեմ իմ ամի, որ ինչ կամ փողում ենք են Հուսաստանի պատմության մեջ ամենա հարուստը, չասի դրել է, ծակ վարենք այր հատը, չեմ ամի դետեջ է,
Խրուշչով ժամը 7 միլիոն փող է։ Ու Վալենկայի գործարաններ ու մենք էլ ծակ էր այդ չի մնա վերջը։ Էս բոլորը կնանիք են մակնում։ Այդ մարդը ինքը դուսակալի այդ փողոցի ինձ մասը շատ մաքուր է պահում։ Երևի օրը 1 կամ 2 անգամ մաքրում է։ Ինչ։ Չէ, ասածս ինքը։ Բայց սա կնանիք են մաքրում։ Հա, եթե սա կնանիք են մաքրում։ Ոնա ես չեմ կներան, որ չեմ ակնում մաքրի։ Ինքան ամա։ Նայեք, ես ձեզ մի բան ասեմ։ Եթե մշակույթը տենց է ու դա քրիստոնեական չի, մենք ո՞նց ազդենք փորձը։ Մենք պետք անենք։ Ես օրինակ եմ ասում, ես օրինակ քաշեցի, արեցի, եթե մենք ենք տեսել, որ բանը չեմ քաշում, ասենք բանը։ Եմ ինձ տղամարդիկ էլ թող տեսնեն, եթե ենթադրենք կինը այդ օրը տանը չի, ես չեմ ասում, այնց հատուկ պայմաններով ունենք ցուցադրական բաների։ Չէ։ Բայց մեր ներկա հասարակության բանով, որ կնոջը տղամարդիկ հասցրել են այս վիճակը։ Կառավարելը տղամարդիկ են, որ տվել են կանանց ձեռքը։ Թակավորելը տղամարդիկ են, որ տվել են կանանց ձեռքը։ Ցանկացած տղամարդ թող ասի, ես իմ դիրքում եմ եղել ու կինը իր տեղը չի ունի։ Միա դե պատմեմ։ Ընդամենը անբարիշտ է դի արդեն բանը։ Մարմարաշեն միա գյուղը, միա փողոցը, համարը սապտաները ջերմաս սարկեց, ես իմաց այդ փողոցը անի ջերմապետերի չներին։ Եկա խնդրեց, ասեց, բանը, տունս օգնեք, որ սարքեմ էլի։ Չեմ ան ասեց, մի պայման կա, եք էլ շատ սիրում ենք, հարգում ենք, բայց չենք կարող օգնենք, դու պտի զուգարանն ու բաղնիքը տանդ մեջ ունես, չեմ կարող ասեց, վերջը։ Այդ լուսամուտներից են խոսում, ասում որտեղ լուսամուտ չպիտի դրենք, հարև բանը փողոցից կտենը, այդ տղա ասում է, այդ քրիկը տելը գնում է տուալետ, հարև անդերը տելը է, բատա։ Լավ, գիտեն ով ուրա գնում։ Վարակուրները քաշեց, դրանք գյուղի վարակուրները տեսել ես, աստ անթափանց ուզենաս տելը չես կարա։ Վերջը, քանի շաբաթ հետո, բայ ջեման թոգա բան գնացինք, ասես լսի, մտածեցի ճիշտ ես ասում, այդ ծմերը քանի կսելի ուր գնա, որ լված կանի, այդ մտածել էր, արա հավատա հասկացել։ Բայց դու գիտես դա ինչ ազդեցություն ունեցա, ամբողջ գյուղը արեց էր։ Համուճը, երբ հարևանները տեսնեն օրինաչափը, օրինակ, կնոջ գործա, բայց կինը չի հասցրել տղամարդն աձեռը մեկնում, տղամարդու գործա չի հասցրել կինը, հավատա բոլոր հարևանները հարգանքով կնայեն։ Այս ցավոք սրտի, այո, ցավոք սրտի, օրինակ, բավականին տարիք ունեմ, ես ինձ արդեն ծեր եմ համարում, Աստծո նախատեսած մի 10 տարին էլ ապրեմ, պետք է գնամ, ու վերջնա գծով պետք է գնամ, այո, այո։ Բայց գիտեք ինչն է ցավալին, որ մենք շատ ցուցադրական ասում են, ցանկացած լկստված կնոջ դիկունքում տեսե լկստվածնող տղամարդ։ Հա, եվ շատ քիչ կանայք են, որ կարողանում են իրենց պահել օրինաչափության մեջ, որ իմ տղամարդը սխալվել է, ես ինչի սխալն անեմ լկստվել։ Ես աղաչում եմ, պաղատում եմ, ոտներդ եմ համբուրում, տղամարդու նման տեր եմ եք։ Ոնց որ Քրիստոսը, տեսեք մի քիչ առաջ ինչ ասեցի, Քրիստոսը դաստիարակում է իր եկեղեցուն, որ եկեղեցին ինչ լինի, իրեն առջև սուր արդար ու անարա, տեր կանգնեք ձեր կանանց, դաստիարակեք, ընտանիք կերտեք, զավակներ ու Աստծո թագավորության մեջ հուր հավիտենական ուրախ ապրեք։ Այսօր ինչի ա մեր սիրտը ցավում, ախերս խոսեմ, մեր երեխաները տոլմա կերան, թե հաց ու պանիր, թե պանիրեր չկա, հաց կերան, կուշտ են, և կուշտ են չլնեն եք կանա հաղորջին, ոչ մեկը մի օրվա սովիշ չի մեռել։
բայց մեր երեխաները հանցագործ են, մեղ գործեցին, չզղջացին ու հավիտենապես դատապարտվեցին, այն դժոխքին, որ Աստված սարքել ա միայն Բելիալի ու իր արեշտակների հետ, ինձ ցավալի ա, հետո նորից եմ ասում, կանայք, օրինակ մեզնից առաջ խելացի կանայք, ինչի չեն ուզե հավասարությունը, եթե Աստված ինձ հավասարը հավասարին չի նախատեսել, ես չեմ կարող այդտեղ երկար դիմանալ։ Միտքս հասկանում եք, ես մեկա կոտրվելու եմ ու իմ դիրքը գոնե չեմ կարողանալ ու պահել։ Բայց այս հավասարակշիր լծակցությունը, ընկերակցությունը բերելու ա նրան, որ մենք կերտելու ենք ընտիր ընտանի, ունենալու ենք մատով ցույց տալու սարքեր, մատով։ Օրինակ, այս խորենացին բոլորդ կարդացին, եթե հայոց պատմության այն ամենաքաղցը համարվում եք առնել, խորենացի կարդացին, այստեղ մի գեղեցիկ բան ա ինքը գրյավել, ասում ա, Վարդանը, Վարդան էր դառնում, որովհետև պապի հետ Սահակ Պարթևի, որ ամբողջ Հայաստանով շրջագայում էր, որ հետևեր իր հովված հոտը ինչ վիճակում ա, նա լսում էր նրա բոլոր խրախները, ժողովրդին ուղղություն տալը, նրա բոլոր ավետարանական ճշմարտությունները, ու այդ բոլոր ճշմարտությունները Վարդանը իր սրտում էր պահում։ Դրա համար ինքը իր երիտասարդ հասակում, առանց աչքը թարթելու ավարա իր իջավ, այս մտքով որ չեմ հետ գալու, դիակսը բերել, բայց այնտեղ իմ մահկանացին ընկելու եմ հանուն Քրիստոսի, այս պիտի լինի մեր կյանքի նպատակը։ Այսօր մեր զավակները իրենց մի անգամ լավ ուտելու համար չեն ուզում աղքատի փոխտան, ինչ ցավալի ա, չեն ուզում։ Տեսեք մեր տնաշինականը, որը սկսվեց, չէ՞, մեր սկզբունքներից մեկը որն ա, կամավորական աշխատանքը։ Շատ շատ մարդիկ ես դեռ օրն այսօր չգիտեմ ոնց են կանգնելու Դատաստանի առջև, երբ այդ կամավորական աշխատանքներով շինվեց իրենց տները, բայց իրենք աշխատեցին դափը ուզելու դեմ, ինչ են ասելու։ Հետո ուզեք գնացեք թշնամուտ վրա փորձեք, որ թշնամուտ տան վրա մի մազաչափ բարի բան անեք, չէ՞, սրտներդ կցավոք, ասեք ամոթ, թող չփլվի, ու սա ա բարեկամանալու ամենալավ մեթոդը, ու մեր զավակներին կերտելու ամենալավ մեթոդը։ Նաև ջարդ կոտորած 15 տիպ, մի Թումանյան գնացե, հսկա թուրքական բանակը կայնացրե, ու հայ գաղտականությանը առանց մեկի կտից արյուն գալու, անցակացրե բերելա, եսի լեգենդա որ պատմում ենք, դե իսօր քանի մարդկանք, հեկ եկ գնանք մի սենց որ հասական վիճակի մեջ, ու այս դերակատարությունը ունենանք։ Հա, մի Թումանյան, հայ մարդ, գնացե թուրքական հրամանատարը, պտի լսի ու կամտնի, թող Աստված մեզ սենց մարդիկ դարձնում, ու մենք էլ մեր զավակներին նպաստենք սենց մարդիկ դարնում։ Ես բանտի մի վկայություն եմ կարդացել, այս տղան բանտում դարձի էր եկել ու գրել էր, Երանի իմ հերն ու մերը հասկանային են շամանակները, որ իմ չարություններին աչկ էին հակում ու երբեք ես պատիժասածը չտեսան։ Ուց է ես էսօր ես բանտի պատերի մեջ չպտեի։ Բացիտ։
Ատիշը չի կարելին, որ մենք չենք օգտագործ։ Ատիշը չի կարելին, հանել է։ Մենք չպիտի թողնենք, ով ուզենա հանի, ով ուզենա դնի։ Օրինակ այս մարդը, որ պատմում էր, ասում էր կանադական պետական օրենքի մեջ կա, մի սիլա տվեց իր երեխուն, մեծ ստուգանք լավագույն դեպքում պիտի ուզես, կամ մի քանի շաբաթ, ամի զուր, երկու ամիս, նստես բանդը, օրենքի դրած կոչեցի չափ։ Բայց ասես մենք էլ ձեր ունենք։ 4 տարեկան երեխուն, ես իրավունք չունեմ մատով թողնելու, ինչի ասեց։ Ասեց երեխում այս էս թևերը մի քիչ քիպլի, գրկի, երկու ժամ նստի, ու իրան ասա, դեմ չեմ, արա, հենց ամես էլի գրկել եմ նստել, ասեց ինչը մենք է կփորձիք ու կտեսնի, որ էլի դու էտի անում ես, երեխեն ասեց երրորդ անգամ երբեք չի ուզենա իր երկու ժամը, էլ քո գրկած թևերի մեջ կորցնի, ինքը կլսի բոլոր քո օրենքները։ Հետո մի հետաքրքիր բան, եվ այս մարդիկ տարիների փորձից հետո են այս բանը ասում, բոլոր երեխեքը ի ծնե սիրում են կարթուկ անում, չար են լինում, այն երեխեքը, որ հստակ չգիտեն ինչը պիտի անեն, ինչը պիտի չանեն, այդ երեխեքը ավտոմատ չար են դառնում։ Իսկ մնացած բարեգործություն, մտերմություն, ընկերասիրություն, մենք էլ պիտի նպաստենք։ Օրինակ ես ձեզ մի բան ասեմ, տարիներ առաջ եմ լսել այս հայտարարությունը, ու տվյալ անձի հետ զրուցել եմ, ես այդ պայմանով չեմ ասել, պայմաններն ինձ հետաքրքիր չէ։ Սուրբ գիրքն ասում է բոլորի կողմից բարի վկայություն ունեք, չէ՞։ Խոսացինք, ասենք առարկը, օրինակ ես չեմ հասկանում, հասարակությունը նայի ոնց կգնահատի, ասեց, թքած ունեմ հասարակական կարծիքի վրա, թող ցանկացած քրիստոնյա ավետարանով ինձ փաստի, որ ինքը թքած պիտի ունենա հասարակության կարծիքի վրա, բայց ես իրեն ապացուցեմ, որ հասարակության կարծիքը հարգելով ու հարգվելով դու որպես քրիստոնյա այդտեղ շատ նպաստ կարող ես բերել, շատերի փրկության պատճառը կարող ես դառնալ։ Այսօր ինչի մարդիկ չեն ուզում քրիստոնյա դառնան, կարող եք պատասխանել։ Այո, այո, որովհետև մենք մեր կյանքում չենք ռիալացնում, ինչի դառնալ քրիստոնյա։ Հետո, օրինակ նույն վեճը տարիներ առաջ ես մի բաններ եմ լսել, որ շատ տարդա է վեր սրտիս, մի աղջիկ ասել են, այ աղջիկ ջան, դու լավ քրիստոնյա աղջիկ, ես ինչի՞ ես այդ անհավատ տղան ուզում, ասել է բացելը կներեք էլի, այդ հավատացյալ տղերքի կազմած ընտանիքների առավելությունը ինձ ցույց տվեք, ես էլ ուզենամ մտածի դառնա, ինչ անում, ինչ ամոթա։ Մենք պիտի օրինակ դառնանք, եթե ուզում ես երկինք մտնես, ձևը մեկնա, ենթարկվի Աստծուն, կատարի նրա պատվիրանները, կատարեք դուր սավակները, որովհետև ասում ենք, մենք ցանկացած ժամանակ կպատասխանենք, ամենա, ամենա լավն եմ ուզում սավակ, բայց ամենա լավը երկնքի թագավորությունից լավը չի լինի, համար առաջին ուտապի պիտի կամենանք, մնացածը Աստված կտա։ Տղամարդիկ, մի գաղտնի հարց եք տամ, կանայք չեմ ուզում։ Մենց ասա, որ չլսեն, հա՞։ Կանայք չեմ ուզում։ Ինձնից համարձակ ձեզ սենց խոսքեր ասող լսել եք։ Չէ։ Ես ձեր բարեկամն եմ, թե թշնամի։ Բարեկամ, ջերմակ չեմ լսել, որ
որ նա էլ այդ ասած խոսքերը փոփոխություն առաջացնում է։ Մենակ խոսքի մնաց, ստացվում է, որ առաջացնում են արդյունքները գրին առաջիկա։ Ամեն։ Մի բան, տեսեք, այս իրակին պահեցողության շրջանա, չէ՞ մեր եկեղեցով։ Եվ ինչ ա կոչվում։ Ինչի ա կոչվում եղյակա։ Ինչով եղյա մարգարե հիշատակ։ Մենք որ հնազանդվենք Սուրբ Հոգի Աստծուն, հավատացեք, այս դասերն ի՞նչ ա իրավուսուցանալու։ Ոնց որ ծովի դեմ մի կաթիլ ջուր, ինքը մեզ նենց գաղտնիքներ ա բացելու, վայրկյաններում նենց առաջնորդություններ անելու, մենք էլ շվա, երբեմն լինում ա, չէ՞ Սուրբ Հոգին առաջնորդում ա անում, ես կողպից ասում են, իս ինչ գիտնականեր, իս ինչ իմաստուներ, իս ինչ փիլիսոփաներ, բայց դու ներքուս գիտես, մեկին ես պարտական, Վերի Թագավորի։ Մեզ թվում ա, որ ջերմ այս դասերն էլ դու դրան ես պարտական, շատ ենք վարում, Աստված բերել հատուկ, թե որը տենց ա, այսօր ձեզ մի խնդրանք ունեմ, բոլորը իմ համար մի ռոպե ահով արեք, մի բան եմ խնդրում, երբեք իմ կամքը և իմ եսը դեր չխաղայում կյանքում, երբեք իմ կյանքում չիրագործվի է, ինչը որ աստոգամ։